եմ շնորհավորել ձեզ այս գարնանային գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Ուզում եմ ձեզ մաղթել երջանկություն, կանացի հմայք, հավեր գեղեցկություն, սիրելի կանայք, երեք երջանիկ։ Այսօրվա մեր միջոցառումը հայտարարում եմ բացվածի։ Օրերս Նինոս Մինդայի երիտասարդական կենտրոնում տեղ ունեցավ միջոցառում «Մայր իմ նման է զգարունի» խորագրով։ Կենտրոնի տարաճանաչության ու պատմության խմբակիցները գեղեցիկ ձևով ներկայացրին մայրական սիրո ու նվիրվածության մասին։ Շնորհավորում ենք բոլոր մայրերին, աղջիկներին, ապրիլի 7-ի գարնանային այս գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Ցանկանում ենք հավերժ գեղեցկություն, երիտասարդություն, առողջություն, անսահման երջանկություն ու անմար ժպիտ։ Մայրական ժպիտ, դու քնքուշ ու լուր, և փափուկ, ինչպես աղավն ու փետուր, դու երկնքի պես աշխարհի ծուխոր, և արևի պես տաք ու լուսավոր, ես սորորոցում քո շողն զգացի, և զանգակի պես ուրախ զնգացի, մայրիկ, կանչեցի մայրենի լեզվով, և իմ աշխարհը սկսվեց քեզնով։ Նրա կողքին ես ուժեղ եմ, նրա գրկում միշտ անվախ եմ, նրա սիրով ես պաշարված, այս աշխարհում ես անպարտ եմ, նա իմ մայրն է, իմ գարունը, ինձ համար շատ-շատ սիրուն է, որի ժպիտով ծաղկաբույր իմն է դարձնում ողջ աշխարհը։ Միջոցառման իրենց ակտիվ մասնակցությունը ցուցաբերեցին նաև արվեստի, ձեռագործության, երգի ու պարի խմբերը։ Օրվա միջոցառումը նվիրված էր մայրության գեղեցկության օրվան։ Միջոցառումը կազմակերպել էին պատմության խմբակի սաները և տարաճանաչության խմբակի սաները։ Նրանք այսօրվա օրը դարձրին ավելի պայծառ ու լուսավոր իրենց ասմունքով, երգով և պարով։ Հատկապես շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև երգի, պարի, արվեստի խմբակի ուսուցիչներից, որովհետև նրանց մասնակցությունը նույնպես կար մեր միջոցառման մեջ։ Թող աշխարհին խաղաղություն լինի, և բոլոր մայրերին ցանկանում եմ միայն ժպիտ, թող նրանց աչքերը փայլեն միայն ժպիտից, իսկ եթե արդյունք միայն ուրախության արդյունք լինի։ Դե քանի որ մայրն ու գեղեցիկը անբաժանելի են, ցանկանում եմ նրանք միշտ լինեն գեղեցիկ, բարի։ Մայրը կարուն է կանան ջերմություն, մայրի ծալերը սրտով է ջերում, մայրն ինչքան ծերացած լինի, երբեք ծերվան նա չի նմանվի։ Նայում եմ քո աչքերին, ողջ աշխարհն էին ճպտում, երբ քո դեմքին ժպիտը կա, արևն է ինձ ողջունում, երբ մայրս կա այս աշխարհում, օրերն ուրախ են անցնում, երբ մայրը շունչն է մզգում, շատ պարտ եմ ինձ զգում։ Մայրը գարուն է, քնքշություն, մայրը սուրբ է ու նրբանկատ, մայրական ջերմ ժպիտը հոգու ջերմությունը ու կյանքի գարուն, սիրենք մեր մայրերին, նրանք են անփոխարինելի բոլորիս կյանքում։